Ամենայն սիրած խոսքերից մեկն է սա։ Հիսուսի խոսքերն է, Հովհաննես 14:15, ասում է, եթե դու ինձ սիրում ես, եթե դու ինձ սիրում ես, ինչ պետք է անես։ Ասում է, keep my commands անգլերենով։ Իմ պատվիրանները պահի։ Եթե դու ինձ սիրում ես։ Այսօր շատերը կան, ասում են, ես սիրում եմ Հիսուսին, բայց ես իմ մեղքերս չեմ թողնելու, շարունակելու եմ, որտեղ մարդ եմ։ Նայ, այդ խոսքը հավատք չկա դրա մեջ։ Հավատք չկա։ Մենք պետք է հավատք ունենանք, որ Տեր, ես ուզում եմ քո կամքը կատարեմ եւ հավատում եմ, որ դու կատարելու ես իմ սրտից մեջ, իմ կյանքից մեջ։ Եւ դրա հետեւյալքը Հիսուսն ինչ է ասում։ Մեկը, որ այդ առաջի քայլը դնում է եւ պատվիրանները, իրա պատվիրանը պահում է, ասում է, ես կխնդրեմ Հորից եւ ինչ կանի, Սուրբ Հոգուն կուղարկի իրան։ Սուրբ Հոգին զորությունն է Սուրբ Երրորդության, որ մեզի զորություն է տալի։ Այն մարդը, որ Սուրբ Հոգով առաջնորդվում, առաջի իրա պտուղն ինչ է։ Սերն է։ Սուրբ Հոգին ես կուղարկեմ, Հիսուսն ասում է, եւ ձեզի օգնական կլինի։ Եւ հետո էլ ասում է, նա որ ինձի սիրում է, իմ պատվիրանը կպահի, եւ իմ Հայրն էլ իրան կսիրի։ Եւ Հիսուսն ասում է, ես եւ Հայրը միասին կգանք եւ կբնակվենք իրա մեջ։ Նայեք, այս խոսում է շատ մտերիմ սիրո մասին, որ Տերը մեզի ամեն մեկից կանչում է, որ այս մտերիմ սիրո մեջ բնակվենք Տիրոջ հետ։